Քվյա հիմա ես նախապես ասում եմ վարման կարգի վերաբերյալ այս քանի որ այս մի օրինակից բանացինք ամեն խմբակցությունից մի հոգու եմ տալու կողմնորոշվեք մի հոգու եմ տալու Գևորգ Պետրոսյան Շնորհակալություն պարոն Միրզյան ես վերջին չեմ խառնում ես մասնագիտական բան եմ ասում հանձնաժողովում քննարկման ժամանակ որոշվեց որ նախագիծը կոչվի ոչ թե աշխատանքային օրենսգրքում լրացում կատարելու մասին այլ փոփոխություն խնդրում եմ այդ ձևով հրապարակվի որովհետև իրականում ոչ թե լրացում էր, բայց ըստ էության դա այն լրացումն էր, որ առավելապես նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի համաձայն, դա որպես փոփոխություն է, դրա համար խնդրում եմ նախագիծը ընդունված համարել շատ լավ, պարոն Պետրոսյան, կարծում եմ որևէ առարկություն չկա հանձնաժողովը, պարոն Վարդանյան, հիշում եք, որ հանձնաժողովում այդպես է։ Դուք չեք եղե՞։ Հա, հա, ներողություն, պարոն Զայնալյան, ճիշտ է։ Բարոս, այո, լավ, չէ դեպարտամենտ, կասկածի տակ չենք դնում ձեր հայտարարությունը։ Չէ, հրապարակվի որպես աշխատանքային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին, ոչ թե լրացում։ Շատ բարի, ես կարծում եմ, որ այս ներվածը զուտ տեխնիկական վրիպակի եղել։ Արդար խաղի կանոններով Գևորգ Պետրոսյան չենք հաշվում այս բանի մեջ, Նայրա Զոհրաբյան։ Շնորհակալություն։ Պարոն Միրզոյան, ես կարծում եմ եւ նաեւ իմ գործընկերների հետ մենք քննարկել ենք ես չգիտեմ, այստեղ պիտի հստակեցվի իսկապես խաղի կանոնները, որտեղ այս մթնոլորտը հիմա այդ դեպքում մեր հայտարարությունները, մեր ձևակերպումները ինչի ալեգորիաներ չեք ընկալում, ես կարծում եմ մենք միասին պիտի մշակենք, ես չգիտեմ, փոխադարձ ինչ-որ մի էթիկայի կանոններ, ինչ ես ինքս, ուրեմն այլևս չեմ պատրաստվում հանդուրժել որոշ պատգամավորների անձնապես իմ հասցեին այս ամբյոնից հնչեցրած անձնական վիրավորանքները եւ որոշների վերաբերյալ ես արդեն մտածում եմ սկսել իրավական գործընթաց, որովհետեւ ինձ ուղակի մարդկայնորեն մտահոգում է, մտասևերում է ինձ իմ անձի հանդեպ եւ ես էստեղ արդեն իմ անձի հանդեպ նաեւ որոշակի այսպես իսկապես անվտանգության ռիսկեր եմ տենում, որտեվ այդ մտահոգությունը Ֆրոյդով եւ ինձ ուղակի մտահոգում է իսկապես, եւ ես կարծում եմ, որ իսկապես մտահոգում է, կարծում եմ մենք պիտի կամ միասին որոշենք բարեկրթության այն սահմանները, որից այնդին, այն կարմիր գծերը, որից անդին ուղակի թույլատրելի չէ անցնել, կամ ես կարծում եմ, որ ցավալի է խորհրդարանի աշխատանքները ուղակի կազմալուծվելու են։ Հարգելի Տիկին Զորաբյան, միանշանակ ողջունելով ձեր առաջարկ այնուամենայնիվ, քանի որ այսօր անկեղծ խոսակցության այսպիսի պահ ունենք ազգային ժողովում, պիտի ասեմ, որ կրկին լավ կլինի խաղի կանոնները պահպանեն բոլորը, եւ այդու նրանք, ովքեր առաջարկում են այդ կանոնները, գուցե ես մտաբերեմ դեպքեր, երբ որ այստեղ ասվի որևէ մի հետաքրքիր խաղաղասիրական բան, եւ այդ նույն ասողը 5 րոպե տարբերությամբ այս դռնից են կողմ բոլորովին այլ էլի հրապարակային հայտարություն անի, այնպես որ այո, պետք է յուրաքանչյուր այդպիսի բան ասող նաեւ ինքը իրենից սկսի, իսկ ես միանշանակ ողջունում եմ ձեր ասածը։